լավ, աշխատատեղերի հարցը իմ համար առաջնային հարց է եւ ես տեսնում եմ, որ նաեւ այստեղ են դա առաջնային համարում։ Ժողովուրդ, ով է հիշում Գյումրին 80-ականներին ինչով էր հայտնի Հայաստանում։ Տեքստիլով, այո։ Մենակ տեքստ շատ-շատ։ Տեսեք, Հայաստանը մի հատ երկիր է, որտեղ կարի գործարանները, կարի ֆաբրիկաներ կան, բայց շատ չեն։ Ինչու շատ չեն Հայաստանում կարի ֆաբրիկաները։ Որովհետև երկիրը կտոր չի արտադրում։ Որ պահին երկիրը կտոր արտադրեց, կարի ֆաբրիկաները, կտոր, ֆուրնիտուրա տարբեր, կարի ֆաբրիկաները երկրում շատ շատանալու են։ Դա երկու հարց է լուծում։ Առաջինը տեքստիլի գծով կտորի գործարանը ստեղ է լինելու։ Երկրորդը տեքստիլի գծով կարի ֆաբրիկաները ստեղ են լինելու, որպես մեծ բնակչությամբ, որպես ժառանգություն ունեցող տեքստիլի գծով։ Տարեկան 250 միլիոն դոլարի Հայաստանը տեքստիլ է ներմուծում։ Մեծ մասը Թուրքիայից։ Պատճառը այնն է, որ երկիրը չունի իր կտորի արտադրանքը, որը ուներ Գյումրին 40 տարի առաջ։ Շնորհակալ եմ։